Ներկայացրած շատ հստակ էր եւ հարգանքը պետք է լինի փոխադարձաբար եւ այդ առումով կարծում եմ որ իսկապես նաեւ արտահայտելու ձևերը պիտի լինեն առավել ընդունելի եւ հայ ժողովրդավարական պետություններին։ Բայց հարաբերական պատգամավորը Ես այս պահին կոնկրետ այդպիսի խնդիր չունեմ։ Հա, ուժված համարում եք դա։ Ես այս պահին կոնկրետ այդպիսի խնդիր չունեմ։ Իսկ հարաբերական պատգամավորը երբ որ քաղաքացին վիրավորում է, դա նորմալ է համարում։ Ես համարում եմ, որ պիտի երկկողմանի հարգանք լինի, եւ այդ առումով կարծում եմ յուրաքանչյուր կողմ իր իրավունքներն ու պարտականությունները պիտի իրականացնի հստակ։ Այդ դեպքում ինչու՞ Բոբիկ Աբրահամյան այդ դրան էլ չի անդրադառնում, այսինքն օգնական վերաբերում։ Այո, այո։ Շարժվում։